Զալա։ Զալա, էդ ինչ ենք ստացել։ Մի հատ մեծ ծանրոց հա Դավիթը ստացել ու անհամբերությամբ բացում է։ Այ մի հատ բարևենք, վլոգը սկսենք։ Ողջույն։ Բացում ա ինքը։ Հոլանդիայից ենք ծանրոց ստացել։ Դավիթի մորաքույրն ա ծանրոց իր համար ուղարկել։ Դավիթը արդեն բացել ա ու ասում ա, էս ինչ ա, էսի մամայինն ա։ Այդ միշիկաներով էլ ուղարկել ա, է։ Հələ սենց պայ հերթով ցույց տանք, տենանք ինչ կա մեջը։ Վերնաշապիկ։ Հա, շատ սիրուն է։ Այսպիսի սվիտեր, բլուզ։ Էս էլ ա սիրուն։ Երևի պատամոդլ է ուղարկել քեզ։ Ախի ինձ շոր չուղարկել։ Շոր? Շոր ես ուզում? Հեսա քո շորը, էլի ա բան ուղարկել, էս Սարքոն իրանց խանութում էլ բան չի թողել, սա ուղարկես, ինչ սիրուն սվիտեր ա լբած։ Էս սիրուն ա։ Շատ սիրուն ա։ Տաք։ Կայ ասենց։ Հա, ինքը սրա սև ունի, չէ՞։ Ապրեն Սուզին ու Սարքոն, ապրեն, էսի վերնաշապիկ ա, էսի ինչ ա։ Ա, էս էլ ա սիրուն, գույները երևաց արդեն։ Էսի Մատիասի ծնունդի նվերն ա, մոռացել էր էն անգամ Սուզին տար, որ գնացել էինք ծնունդ։ Վայ, իմ տղուկն ա, 5 տարեկան։ Ես Էս ինչ սիրուն ա իմ տղեն։ Էս ինչ ա։ Էս ինչ ա, գրատախտակ։ Հա։ Հա։ Դե այ մի հատ քո կուրտկեն հագնենք, որ քո ծնունդի համար առել էր Սուզին։ Արի, այ մի հատ էսի փորձենք։ Էս դրանք տեղը։ Շատ սիրուն ա, շատ։ Տաք։ Դե արի, այ մի հատ փորձենք։ Կարող ա այդ մանիկյուրներն ա փաթաթել։ Դե հագի։ Էս արի իրա կուրտկեն ինչ սիրուն ա։ Շատ լավ ա, տոշնի ա։ Դե մի քիչ էսյան նորից նայեմ հələ, գնայինք կողմ։ Կարո մաշին տղա։ Մերսի, Սուզի։ Ոյ, ուտեմ քեզ։ Դեն մեզ ինչ լավ մորքուր ունես։ Շատ լավն ա, շատ։ Բարով մաշես։ Մամա, Էս էլ մեր ծանրոցը բացեցինք, հիմա պատրաստվենք, որ գնանք։ Գնալու ենք Վեզուր, մեր Նունեին հյուր ենք գնում։ Էս ինչ ա։ Ինչ ա։ Էսի բեբեների ա։ Բեբեների ա։ Տենց, հիմա գնանք, պատրաստվենք, որ դուրս գանք։ Այսօր գնում ենք ու հաջորդ օրը հետ կգանք։ Դե լավ, դե մի հատ հավաքենք, հա։ Դավիթն ասում է, մամ, ինչի՞ է սաղ օրը պամադա քսում։ Պապա, հա, բայց Հիմա գալիս է Հայաստան։ Բայց Հա։ ավտոյի մեջ կարա։ Ավտոյի մեջ կարա։ Երկաթգծերով։ Էտա ճանապարհ ենք ընկել արդեն, դուրս ենք եկել։ Ադրբեջանի Մեր անձնակազմը մասամբ ես, Դավիթը, Ռիտուլը ու պապան։ Մեծերը մնացել են տանը։ Գործեր ունեն։ Ասեի, որ Սկուշի ունես։ Վաու, էս ինչ կա մեջը։ Էսի կոշունն ա, Խոզուկն ա, խոզուկ ու էսի։ Նապաստակ ա։ Էս ինչ ա։ Բոլորը գիտեն, որ տերտերը փող ա վերցնում։ Որովհետև Ճանապարհը ավելի հետաքրքիր ու կարճ ա, երբ որ դե մի հատ Անցածն ես քննարկում, թե անցածն ես քննարկում կամ ապագան։ Անցածից օրինակ կարելի ա էն օրվա այցը կարևոր, որ մեր տուն էր եկել հայր սուրբը։ Արարողություն։ Դե հա, շատ Ամեն կարևոր հայ էր։ Օրինակ, իմ համար դա նորություն էր։ Այսքան ժամանակ ոչ մի տեր հայր կամ հայր սուրբ չէր եկել մեր տուն, օրն էր։ Առաջի դեպքն էր։ Ձեր տուն եկել ա ինչ-որ մեկը օրհնի։ Չէ։ Չէ։ Դա դրա համար Սովետական միության ժամանակ չկար այդպես։ Հա, Շատ քիչ էր։ Շատ, շատ քիչ շատ էր։ քիչ էր, հա։ Ուրախ էր, ես ուրախ եմ, որ եկավ, հարգեց, չնայած ցանկություն ունի, բոլորին այցելի, բոլորին ճանաչի, արդեն 2 տարուց ավել է Ստրասբուրգում է Կոմիտասը, շատ խելացի, գրագետ անձնավորություն է, շատ հաճելի է իր հետ զրուցել։ Շատ բան իմացա։ Տենց թեմա չկա, որ ինքը այդ թեմայից հանկարծ գաղափար չունենա։ Չէ, ու հաճելի է, շատ բաներ ես իմանում։ Շատ-շատ բաներ կա, որ իրոք մենք չգիտենք։ Օրինակ, կնունքը մեր ընկերներից ամառը Սեդայից որ կնքեց, ինքը այնքան հասանելի այդ կնունքի արարողությունը արեց, հասկանալի ավելի ճիշտ, որ ամբողջ այդ իրա խոսալը մենք հասկացանք իմաստը, թե ինչի համար էր, ինչ խորհուրդ ունի, ինքը լրիվ մանրակրկիտ բացատրում է ու հասկանալիորեն։ Այսքան ժամանակ ես կնունքի մասնակցել եմ, մեծ մասը չեմ հասկացել տերտեր ինչ է Թեկուզ խոսում։ մեր երեխեքի կնունքը Սուրբ Սարգիսում արեցինք 5-րդ մասիվի։ Բա ոչ մի բան Ոչ մի չհասկացա ինչ նորմալ խոսաց։ բան չէր։ Թեկուզ Հա։ մենք որ կնքեցինք Իմաստ- Կարենի Լիլիթի երեխեքին, մենք Հա։ կնքավորը Էջմիածնում էր, արեցինք, բայց բայց տենց հասկանալիորեն ինքը իր արարողություններ անում ու վերջ, ու հա։ վերջ, կարևոր չէր իր համար։ Իսկ հայր Դաժե ես էլ Կոմիտասը բացատրում միշտ է։ նշում եմ, որ ինքը ինձ չհարցրեց, որտեղ ընդհանրապես քավորը կամ կնքահայրը, հայր Սուրբ ասում է, չի կարելի ասել քավոր, ասում են կնքահայր։ Հա։ Կնքահորը պետք է հարցներ երեխաներին ինչ հոգևոր անուններ պետք է տրվի, կնունքի անուններ։ Ինքը առանց ինձ հարցնելու, իր մտքով եկավ, ինքը բոլորին անունները դրեց։ Հա։ Իսկ հայր Կոմիտասը չէ, հայր Կոմիտասը հարցնում է, որովհետև ճիշտ է, տենց է գրված։ Հա, մեր երեխեքի կնունքին էլ հարցրեց տերտերը։ Հա, Հա։ հա, ընդ հարցրեց։ Իսկ Հա։ օրինակ մեր սանիկներին չհարցրեց։ Ես չդրեց, ես սպասում էի, ասի կհարցնի ինձ, ես կասեմ, բայց անունը դրեց գնաց։ Մարդը Հա։ զբաղված էր, որովհետև Դե հա։ շատ Հետո պետքա հերթի մեջ նորից, շատերն էին կանգնած այնտեղ։ Կնունք։ Հա։ Արագ-արագ անցկացնում են կնունքը, որ փող աշխատեն։ Բա։ Ճիշտը ոնց գրված է, ոնց կազմված է արարողությունը դարերից եկած, հայր Կոմիտասը պահպանում է։ Էդ է կարևորը։ Դե հա։ Ու ինքը փոխանցում է մարդկանց, ինքը չի զլանում բացատրելու։ Սիրում է իր գործը ինքը։ Ինքը շատ է սիրում, ինքը մենակ ոչ թե լավ է զգում, ինքը իրան շատ հաճելի է, որ ուշադրությամբ լսում են։ Հա, Որ գնում իրոք, ենք, ես գնում ենք զարմանում եմ իմ վրա։ կիրակի օրերը, որ գնում ենք Պատարագին պատարագի, ես ոնց եմ իր սենց քարոզները մեծ սիրով գնում ու լսում հավեսով իրան։ լսում ես, որովհետև շատ կարևոր թեմաներ է շոշափում Հա։ ու շատ մաչելի բացատրում է ինքը։ Հա։ Ասենք, այսքան ժամանակ, այսքան տարիքիս ես այդ պատարագներին մասնակցել եմ այնքանա որ ոչ սենց մեծ սիրով, որովհետև ոչ մի բան չեմ հասկացել Կամ տերտեր չես ինչ ա խոսում։ մասնակցել։ Որովհետև ես տերտերերին այն ժամանակ չէի սիրում, չէի հավատում։ Իրանք իմ մեջ հավատք չեն ներշնչել, որ ես ցանկանամ, գնամ, մասնակցեմ, ստեղ ռադար կա, պատարագներին։ Ցավոք սրտի Ես տենց ա միշտ եղել։ իմ մեջ եմ հավատացել, միշտ աղոթել եմ, ես շատ-շատ եմ հավատում ու վախում իմ Աստծուց։ Բայց տերտերներին չեմ հավատացել, չեմ սիրել տերտեր։ Դե, որովհետև կան այնպեսիները, որոնք Հա, իսկ, փչացրել են այս իրանց դեպքում, հարգանքն ու վստահությունը։ Մեր մոտ բացվեց հայկական եկեղեցին, իր ու մի շնորհիվ, անգամ, հայր հա, Կոմիտասի մի անգամ շնորհիվ մասնակցեցի ու դրանից հետո արդեն ոնց որ սենց մեծ սիրով գնում եմ իրոք։ Նենց չի որ գովաբանում եմ, ինչը որ Ինչը ճիշտն պետք է, է այն եմ ասում գովաբանել, ես։ որովհետև ինքը արժանի է գովերգի Դե հա։ ու ցավոք սրտի, որ Ստրասբուրգում շատ հայություն կա, բայց բաժանված են Դե հա, աղանդների մեջ, աղանդները տարբեր շատ ա, աղանդների հա։ մոտ են գնում, բայց հայկական Սուրբ Առաքելական եկեղեցի հաճախում են, Շատ չգիտեմ, քիչ մարդիկ։ երևի 2%-ն էլ Հա։ չի գալիս։ Որ Որ, դա վատ էլի, որ այդ շատ վատ է չգիտեմ այդ, ինչ շատ, շատ տարօրինակ վատ է։ աղանդների են սենց հավատում ու շեղվում են ճանապարհից։ Դե հիմա չգիտեմ, տես մարդկանց որ դիտում աղանդավոր Դե ա, լավ, ասենք, թողների, հա, բայց ես չեմ առաջ եկեղեցի չի եղել, գովաբանում իրանց։ հոգևորական չի եղել, ամեն մեկը որտեղ ինչ գտել է, գնացել է։ Հիմա կա ու բոլորը գիտեն, բայց մարդիկ չեն վստահում ոչ նշանակված կամ հայր սուրբին, որը նշանակված է, Դե ուրեմն նշանակված։ Ոչ էլ առաքի, ոչ էլ եկեղեցուն, ցավը հենց այդ է, որ մարդիկ հեռացել են եկեղեցուց։ Դե հենց Հիմա ում պատճառով է հեռացել են եկեղեցուց։ Եկեղեցու սպասավորների պատճառով է այդպես եղել։ Եկեղեցուց չեն հեռանում, սպասավորների պատճառով է։ Խոսքով, սիրելիներս, հավատացեք Աստծուն, մի շեղվեք մեր առաքելական եկեղեցուց, ուրիշ աղանդներ, որ Ստրասբուրգում եւ շրջակայքում ապրող բոլոր հայերը գան հայկական եկեղեցի, շփվեն հայր Կոմիտասի հետ եւ օրհնեն իրանց տները։ Բոլորը օրհնեն իրանց տները, Հրավիրեք հայր Կոմիտասին, մեծ սիրով ինքը այցելում է եւ օրհնում է որ ձեր օջախները։ Ժողովրդի քանակը շատանում է, մարդիկ որ գալիս են։ Մենք այդ մեծ եկեղեցին վարձեցինք, ու եկեղեցու նման չի, տարածքը մեծ է, ինքը դրա համար արեց, որ շատ մարդ կա։ Որ մարդիկ գան, արդեն հայկական դպրոց կբացեն, հայկական տարբեր խմբակներ կաշխատի, դաժե ստուդիա էլ ուզում էր բացել, որ ինքը կարողանար որոշակի հաղորդումներ կազմակերպել եւ ինտերնետով ներկայացնել։ Մի խոսքով աջակցեք մեր հայկական Սուրբ Այցելեք Սարգիս եկեղեցու եւ վստահեք։ Դավիթ, դες քո համար ինչ ա բերել։ Բարև ձեզ, եկանք հասանք։ Բարև իմ սիրուն աղջիկ։ Աղջիկս տեղ ես։ Լավ ես։ Հա, լավ եմ։ Ես ծակեցինք էլի դու գալիս ես։ Ծակենք էլի չփրծակ։ Հա, էլի։ Դու տեղ չունես։ Դավիթի նվերը վրաս բերել են։ Աղջիկ ջան։ Ահա։ Նունեն սարքել է իր աստիճանները, եթե կհիշեք, չկար վերջի անգամ որ եկանք։ Էս ինչ սիրուն ես սարքել, մադամ։ Ասում ես ինչ սիրուն աստիճաններդ։ Պարկինգը սիրուն սարքել է։ Շատ լավ է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Սուպրա սեղանը դրել է արդեն, պատրաստ, մեզ դիմավորում է։ Ստեղ էլ նվերներն են բացում։ Տավ, խելոք։ Նվերը տես բացում։ Շատ ծանր է։ Շատ ծանր է։ Բայց սլայմ չի, Սլայմ չի։ Էդի պատամոդլե է։ Պատամոդլե, էդի լավ է։ Շատ լավ է, շատ։ Հեսա սեղանը դրել արդեն 7 տեսակի զակուսկեղենով։ 27, էտա 25-ին կծնվի։ Խորովածը։ Քյաբաբը պատրաստ դրել արդեն։ Լավաշն ա կտրատում։ Գինիլից, ընկեր ջան, գինիլից։ Ոնց ա։ Գիտես։ Դե մի հատ կենաց ասա խմենք։ Բարով եկանք։ Բարով եկանք։ Մամա, դու առաջ անգամ ես գալիս դե։ Բարով եկանք։ Էտա։ Էսի հələ Մելոյի տունն ա։ Հա։ Մենք մեր հարազատներն եք դուք։ Մելոն շատ տանջված, շատ շատ։ Լավ լինենք, ժողովուրդ ջան։ Կարևորը խաղաղություն ու առողջություն։ Աննը չկա ջան։ Հենց որ լսում Հաջողություն։ ես էս կարենա գալի կամ են կարենա, վրա, սենց մի խառնում Էն օրը հիշել եմ, ասեմ, ինչքան ուրախ լոտարի լինում։ Հա, իրար հետ։ Ես ու Նունեն ինչ ասես չէինք հորինի ու Աղջի մոռացել եմ Պարիկներով։ Պարիկներով ունենք, հա, պարիկներ էինք մի տարի առել, հա, հա։ Վերջներ։ Ուրեմն այդ տարի պարիկներ առանք ես ու Նունեն ու Բոլորին տրամադրել էինք, հաշվել էինք, քանի հոգով ենք ու այդքան տարբեր պարիկներ։ Մեկը կար երկար կյաշ, բլանդինկա, այն մեկը բաններ են, բոքս, Այն բոքսը ով էր, պապան էր արկել։ տարբեր, մեկը կառ է, մեկը բորդո գույնի, մի խոսքով մի լավ ուրախացանք, հետաքրքիր անցնում էր։ Հիմա դրա համար մադամը տխրել է, ասում է, ինչի թողեցիք գնացիք։ Ամեն անգամ։ Բա, բայց դե ոչինչ, այդքան էլ հեռու չենք, ինչ ա, 2 ժամ 15 րոպե հասանք։ Դե հələ կյանքը անցել է, ով գիտի, ով գիտի։ Էդ ինչ է լավ միջից։ Ոայ, էսի սիրուն դինոզավր ա։ Բեբե ա, բեբե, բերանը բացվում ա։ Չէ։ Պատամոնդլեյա սլայմ չի։ Բացվում ա, չէ, չի բացվում։ Էդ ուր եք գնում, արեք ստեղ։ Արի, ասում ես այդ գաթեքը դու ես թխել։ Աննայի թխած խմորեղեններն ա։ Համեղ։ Աննա, սաղ դու ես սարքե։ Նապոլեոնն է։ Ես եմ արել, այն բանը ես եմ Գաթեն։ Մուսկո իդեալը ես եմ արել, փախլավեն ու բանն ա։ Պահ, պահ, պահ։ Այդ Նապոլեոնը։ Ապրեք, ապրեք։ Արեգի համար արել ա։ Հաստատ, հաստատ։ Գիտես ինչ գնով եմ արել, մեջքս պոկվելով։ Բա, բա, էդի ամենահամովն ա։ Մեջքը պոկվելով արել ա։ Որ ծնվավ երեխեք։ Տեսնենք էդ ինչ են անում։ Ձայները դուրս չի գալիս։ Il va être belle mon gâteau avec les pattes de dinosaure. Et le madame, il a jamais eu ce gâteau qui est trop bon. Après, je vais mettre du Nutella. Ouais. Ah, c'est juste mon mère qui fait un vidéo. Ouais, regarde. Էդ ինչ լավ եք խաղում, երեխեք։ Այս ռեստորան եք բացի, ու այստեղ մի հատ ոնց որ բաներ կա, կլիոնտներ, ու այսպես ոնց որ այսեն են, էսի գաթաներ են, դնելու եք այստեղ, այստեղ ֆուղն ա։ Վայ, էդ ինչ լավ եք խաղում։ Շատ լավ ա, ապրեք։ Նայեք, հետո չքսեք ձեր շորերին այդ պլաստիլինը։ Ու հետո մի հատ մարդ պիծար ուզեր, մոցարելա, ես էլ արել էի, հետո բացել ա, հետո մեզ 50 եվրո ա տվել։ 50 եվրո, բա ուր ա։ Բա հեսա։ Հետո։ Ապրեք, շատ լավ ա, շատ աշխատեք, աշխատեք։ Տենանք ինչքան փող եք աշխատելու, հետո սաղ կասես ինձ ինչքան աշխատեցիր։ Հա, այսօր շատ ենք գործ արել, բայց ասել ա մեր շեֆը մինչև գիշերվա, ասել ա 24 ժամ պիտի գործ անեմ։ Այդ ո՞վ ա ձեր շեֆը այդ 24 ժամ ձեզի աշխատացնում ա։ Մենք էլ շատ հոգնած ենք։ Վայ, պետքա բողոքեք, չի կարելի 24 ժամ աշխատել, Ես էլ գիտես։ ասեցի, ես էլ ասեցի, դուք կտենաք, ես սա փող կունենամ ու քեզ չեմ տալու։ Ճիշտ ես արել, ապրես։ Նայեք, ռեստորան դինոզող։ Էս ռեստորանի անունը դինոզող ա։ Հա։ Հա, դա հլարի բան եմ ցույց տալիս։ Արի։ Էս ո՞վ ա։ Ասի, էս ո՞վ ա։ Չգիտեմ։ Էսի, Էսի մաման ա։ էսի, Էսի մամաս ա։ էսի։ Էս ո՞վ ա։ Բայց էսի Կարող ա էսի դու ես։ Հա։ Հա, դու ես։ Դավիթն ա։ Մի հատ էստեղ այդտեղ Հա, էսի Դավիթն ա։ Չգիտեմ ով ա։ Չգիտես ով ա։ Վահեն ա։ Բայց ոնց որ Դավիթը նմանություն ունի, չէ՞ ստեղ։ Քնելու եք հիմա։ Չէ, հիմա Հիմա ես թարթիչներս լամինացիա ենք անում։ Վայ։ Արի գնանք պապի սենյակը ուրեմն։ Ահա։ Այն կողմ։ Եկել ենք հիմա Աննան գնացեք քեռի են բյուրոյի վրա։ թարթիչներս լամինացիա է անում։ Քերին բյուրո ունի։ Հիմա ես միասին տեղավորվում եմ։ Արմինե։ Հա։ Դու ինչ եք անում։ Դա դնում ես, Արմինե։ Սուպեր պուվար ունեք։ Ես որ այստեղ է։ Էդի սուպեր պուվար է։ Ես վոլկան պուվար Դու էլ վոլկան պուվար ունես։ Դու էլ պուլե։ Ես էլ Ladybug։ Շատ լավ։ Ես Chat Noir։ Արի Աննչկա ջան, արի տենա ոնց ես մի հատ թարթիչներս երկարացնում, սենց կլորացնում։ Կլորացնում եմ ձեզ։ Հա։ Արի։ Առանց միացնելու վիդեո եմ անում։ Ինձ ասում է պարկի, ես էլ խելոք հնազանդ այսպես պարկում եմ։ Դու ինձ ասա ես ոնց անեմ։ C'est très bien, madame. Très bien, madame. Այսենց, հիմա ձեր աչքերը մենք éblouir, այսինքն Այսինքն ուժեղ ուժեղ լույս է, ասենց որ վրե տամ, բայց դե մեզ տենց է պետք։ Մի հատ սենց նայենք, մի հատ նայենք առաջ, փոփոխությունը։ Առաջ եւ հետո։ Եւ հետո հետո կտենաք հետո։ Հա, հետո կերևա։ Հետո հետոն կերևա։ Այս անգամ հեշտ պրծար, թարթիչներս չես դնում, լավ է, չէ, հեշտ պրծար։ Ուֆ, էս ինչ լավ է։ Ոյ, էսթետիսյանս հովացնում ինձ։ Մեկը հովացնում, մեկը Մեկը ոտերիս մասաժ անում։ Մասաժ անում։ Ապրես Աննչկա ջան, անչափ շնորհակալություն։ Մադամը թեյ ա բերել, խմում եմ։ Մի հատ էսի բան անեմ, հեսա։ Ռիտուլի ունքերն ենք բան անում, ղոլիֆտ անում Ռիտուլի իր ունքերը։ Շատ համով թեյ ա, հա։ Խառն ա ինչ-որ ուրց։ Ի՞նչն ա, որ հելք նստեք, խնդիր չկա, հետո Հեսա հարցնեմ ինչ կա մեջը։ Հիմա էդի պտի մնա 10 րոպե։ 12 րոպե։ Էդ է 12։ 12։ 12, 12։ Կամ 10 թողենք իրան բաները։ Չէ, точнее, որ մամատ բան ունի, մի քիչ իրա մազը, մի քիչ խիտ է։ Հա, չէ։ Իրան կարա բան անեն, որ ինքը Հա, լավ 10 ուղղությունը բռնի։ Մի, հա, ձեր մազիկները ինքը խիտություն։ 12 րոպե։ Մադամ, պրծար, այն ինձ սարքե, երեխաները քնել են ու մենք անցանք գործի։ Մադամի եղունգներն եմ սարքում։ Ինչ որ պետք է, հետս բերել եմ, որ մադամի եղունգները սարքեմ։ Տեղափոխվում եմ էլի, Ստրասբուրգից եկել եմ Վեզուլ, որ եղունգ սարքեմ։ Էլ ով կա Վեզուլում, որ եղունգ ա ուզում սարքի, վաղը ձեն տուր թող գան։ Չէ, լավ ա, լավ ա։ Էտա, նայեք։ Ամեն հարմարանք հետս բերել եմ։ Լամպը, փոշեկուլ կարելի ասել։ Մի խոսքով ամեն ինչ սենց բերում եմ հետս։ Լույսն էլ վառենք, լամպն էլ եմ բերել։ Ու հիմա վերջի անգամ ես եմ սարքել եղունգները, երբ էր, հա, Նոելին էր, որ եկար։ 21, հա։ Գրեթե դա մի ամիս է, լավ մնացել է հələ։ Էն մեկն է։ Այս մեկը մի քիչ տեղից թռել է, բայց ընդհանուր լավ մնացել է։ Հիմա Չհաշված, այդքան գործ եմ դե հա։ Հիմա պետքա նոր անենք, մաքրենք ու տեսնենք ինչ գույն ենք քսում։ Սենց մի հատ հիմա նայեք։ Անցանք գործի, մադամ։ Էս մադամ փոփուշկի։ Հա, շատ, շատ գույները, շատ սիրուն, շատ նուրբ։ Հիմա այս գույնի բլուզկա էլ չարեմ։ Դե պարտադիր բլուզկա։ Հա, ես պետք է անպայման բռնացնեմ գույն։ Մանիկյուրի գույնը բլուզկիս գույնի է։ Ոնց պարտադիր պլան է։ Որդին չէր մի աղջի, սա թույլ տե որ մերը ասում ենք, վայ, մենք Արմինեի բլոգի մեջ ձեզ տեսել ենք։ Հա։ Հա, Բեզանսոնում էլ են ինձ նայում։ Ողջույն բոլոր Բեզանսոնի իմ հետևորդներին։ Վեզուլուն նայող չկա, Ես բացի քեզանից։ ընտրեմ, բայց ես էլ ասիրում։ Դժվար ընտրություն ա գույների մեջ։ Բերել եմ կատվի աշկը ու մագնիսը մոռացել եմ։ Հիմա ստիպված պետք է էֆեկտը չենք ունենալու, ուղղակի գույնը կլինի։ Խլրվենք։ Մի քիչ է։ Պահի սենց, որ ժողովուրդն էլ տենան։ Այս մեկը մի քիչ բեժ ա, այնի մի քիչ ռոզվի ա։ Ճիշտն ասած, նոր բանն ա։ Պամադա եմ նվեր ես էլ ստացել։ Այ ես գույնը։ Դե ուրեմն էդ ենք քսում, լավ որոշեցինք։ Ժողովուրդն էլ ա ասում ճիշտ ա այս գույնը։ Պրծանք։ Սպասի։ Շատ գոհ եմ ես։ Գոհ ես։ Հա, ես շատ գոհ եմ։ Կատվի աշկն ա, ուղղակի առանց մագնիտի ա, բայց մի քիչ սենց փայլը երևում ա, էլի։ Այս լույսը շատ չի թողում մի րոպե։ Ոնց պահում։ Արի առաջ։ Սենց։ Սիրուն ա։ Շատ, շատ։ Կոկիկ, սիրուն նուրբ գույների մեջ։ Գովաբան ենք, չէ՞ մեզ։ Մնում ա մյուս ամիս մադամը գա Ստրասբուրգ, որ սարքեմ եղունգները, մի ամիս հետո։ Մի ամիս լավ մնում ա քո եղունգները, իմ սարքած էլ։ Մյուս ամիս։ Մինչև մյուս ամիս։ Դե լավ, այստեղ ասենք բարի գիշեր, ժողովուրդ, լավ մնացեք, առողջ եղեք, խնամեք ձեզ։ Գիտեմ, հայերը սիրում են, միշտ խնամված են, որ գնում եմ Հայաստան, տեսնում եմ, որ եղունգները իրանք միշտ խնամված են։ Լավ եղեք, ժողովուրդ ջան։ Պակա-պակա։ Բարի գիշեր։ Գնացինք։ Բարի լույս բոլորիդ։ Առավոտ շուտ ա, եկեղեցու զանգերն էլ ղողանջում են։ Բարձրացել ենք Լամոտ Մարիամ Աստվածածնի հուշարձանն ա վերևում դրած։ Դա պարտադիր պլան ա, մենք որ գալիս ենք Վեզուլ, անպայման պետք ա բարձրանանք Լամոտ։ Այստեղ հիշում ենք մեր ջահելությունը, լավ էր, չէ՞։ Երեխեքի հետ որ Յուրաքանչյուր կիրակի պարտադիր էր, բարձրանում էինք։ Նվարդիկն ու Վահեն փուչում էին։ Փոքր էին, Վահեն վազելով առաջ հանում էր։ Ու էս ինչ ցուրտ ա։ Երեխաները տանն են, մենք բարձրանում ենք սենց։ Այսպես մինչև վերջ անգամ որ եկանք, չստացվեց որ ելնեինք, հա։ Ստացվեց, չեմ հիշում ինչի։ Չգիտեմ, բայց միշտ բարձրացել ենք։ Եկեղեցու զանգերը։ Արում էինք ամեն խաչեր ինչի համար է դրված։ Հա, մի անգամ նկարանել եմ, վլոգ ունեմ, որ եկել ենք էլի ստե։ Հա։ Հա։ Կարում եք ելնեք, ժողովուրդ։ Գամ օգնեմ։ Ասի գամ օգնեմ։ Լավ ցուրտ ա, գլխարկս էլ չդրի։ Կամերան չի փոխանցում, է, սենց դիք ա, որ բարձրանում ենք։ Տենց հեշտ չի բարձրանալը։ Լավ ա, Կարենը գլխարկ ուներ։ Գլխարկը վերցրել եմ, որովհետև գլուխս սառեց, շատ ցուրտ ա։ Ես սովոր եմ գլխարկին։ Երեկ չդրեցի, այսօր շատ ցուրտ ա, երեկ տաք էր։ Ասի, գլուխս սառում ա։ Կարենը միանգամից իրա գլխարկը հանեց, ասեց՝ դիր, հանկարծ չմրսես։ Լավ ցուրտ ա։ Հետ են ընկե, չեն կարում հասցնեն ինձ։ Ուր են, հա, հեն են գալիս են։ Գնում եմ մոմ վառեմ, որ Գագո պապիկը լավանա։ Վազելով բարձրանում էր։ Երկու քայլ արինք, շունչներս փչեց։ Տենանք ծանոթ մարդ տեսնենք, թե չէ։ Ոչ, ով պիտի գա կիրակի առավոտ ստե։ Քանի տարի ենք Վեզուլում ապրել։ 18 տարի։ Քաղաքում ենք ապրել։ Երեխեքս են մեծացել։ 18 տարի, 2002 թվից։ Հա, 2002-ից ենք եղել։ Չէ, 18 չէ, 16։ 2017 թվին տեղափոխվենք։ 15 տարի։ Բա։ 15 տարի Վեզուլ։ Ես օրինակ շատ եմ սիրում Վեզուլը։ Հա։ Bonjour։ Վահեն հա, ստեղ ա ծնվել։ Ես 21 տարի Հայաստան, 12 տարի Ռուսաստան։ Գրեթե հասնում ենք, հա։ Քիչ մնաց։ Սենց վերջի ոլորանն անցնում ենք ու Սուրբն արդեն երևում։ Ահա, հասանք։ Այստեղ մի հատ մոմ ենք վառում ու հետո բարձրանում ենք։ Սպասեմ գան, չեն երևում։ Գնանք ներս։ Շնորհակալական խոսքեր են այստեղ թողել։ Մեկը մոմը վառե։ Վախեցաք։ Շուներ։ Հայ։ Ահա։ Ինքը պահկվում է։ Հա։ Հիմա դրա համար դու ասում ես Կարեն, արի կանգնի։ Հայ, մոմը բերել եմ։ Բերել ես մոմ դու մոմը։ Չէ, փակա։ Վայրերին հետ կար մտնում ջարդում։ Դե փակա, որ չմտնեն, հա։ Բերել ես դու։ Բերել է, հա։ Երկու հատ ա բերել։ Այսօր եկեղեցի չենք գնացել, կարևորը եկել ենք մեր սիրած սրբավայրը։ Դնենք ստելով։ Մեր ուրախությունների ու տխրությունների վայրն է։ Միշտ գալիս ենք։ Թեթևացած գնացել ենք։ Նոր ենք եկել, մտածում ենք, օ, 20 տարի հետո տենաս դե ենք կրնելու, ենք կրնելու։ անելու։ Հիմա էլ մտածում եմ, ասում եմ, տարիներ ինչ շուտ անցնում։ Ոչ, պետք է ապրես ամեն օրը։ Հա, մեկ-մեկը չմտածես։ Ասում եմ, հոп հոп կարե շատ հեռու գնացիր, հետ արի։ Աստծո օրհնանքը թող միշտ ձեր ընտանիքներում լինի, առողջություն, մինչ նոր հանդիպում։ Բոլորիդ շատ սիրում եմ։ Հաջողի պահն ա եկել, ամենադժվար պահերից մեկը։ Հաջող դավուն։ Թիթիզներ։ Իրար Երեխեքներ, լայք անենք, աբոնե անենք, բան, կոմենտե անենք ու բիզու։ Վայ, օպրես իմ աղջիկ։ Հենց որ չմոռանաք Թամարիկի ասածները անեք։ Եթե չանեք, մենք ձեր տունը կգանք։ Հատուկ Թամարիկը գալու է ձեր տները։